Փետրվարի 21-ին, 22-ին ինտենսիվ աշխատանքներ, նաև որ ինտենսիվ աշխատանքների օրակարգ ունենալով գտնվում էի Արցախում, այս կազմակերպվել էր հատուկ նախապես մշակված ծրագրին համապատասխան, այս ընթացքում իրականացրել ենք այցեր զորամասեր, զինվորական կենտրոնական հոսպիտալ, իրականացրել ենք այցեր այց ռազմական ոստիկանություն, հատկապես ընդունիչ բաշխիչ բաժին, ձերբակալվածների պահպան վայր, քաղաքապահական բաժն ենք նաև ուսումնասիրել, տեղեր ունեցել զինծառայողների հետ առանձնազրույցներ, հատուկ մեր մասնագետների մասնակցությամբ, ընդ որում այցի ընթացքում խումբը, մեր խմբերը բաժանված էին մի քանի մասի, մի քանի խումբ աշխատում էին, օրինակ, բուժ ծառայությունների հետ կապված հարցերը ուսումնասիրելու վրա, մի քանի խումբ կենտրոնացած էր կարգապահական վարույթների հետ կապված հարցերն էին ուսումնասիրում։ Եվ ուզում եմ նշել նաև, որ ուշադրություն ենք դարձրել հատկապես ծառայողների սպայական կազմերի վիճակի, իրավունքների ապահովման վիճակի հետ կապված հարցերին։ Պետք է նաև արձանագրեմ հատուկ, որ այցը մենք իրականացրեցինք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ, իմ գործընկերոջ հետ, որտեղ նաև բողոքներ ստանում, նաև իրականացնում մոնիտորինգ և նպատակներ համատեղ ջանքերով իրականացել այդ աշխատանքները։ Իհարկե, այցի սկզբում մենք նաև հանդիպեցինք, ես հանդիպում ունեցա Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ, քննարկեցինք դարձյալ հարցերը և պաշտպանության բանակի հրամանատարության հետ։ Պետք է ասեմ, այդ հանդիպումը արդյունավետ էր, մենք նույնիսկ նախապես ծրագրել էինք մոտ մի 40-50 րոպեանոց հանդիպում, բայց 3 ժամից ավել տևեց հանդիպումը։ Այդպես, և ասեմ ձեզ, որ նաև մենք նախապես հանդիպել էինք մեր զինծառայողների մի քանի զինծառայողների ընտանիքների հետ։ Այցելել ենք նաև Շուշի քրեակատարողական հիմնարկ, այնտեղ էլ առանձնազրույցներ ենք ունեցել զինծառայողների հետ, իհարկե նաև այլ այսպես զինծառայության հետ կապ չունեցող այլ կալանավորների հետ, մի քանիսի հետ, այսպես և գիտեք շատ կարևոր, մենք ուշադրություն ենք դարձրել տարբեր հարցերի, բայց օրինակ իմ գործունեությունը ցույց է տալիս, որ զինված ուժերում, եթե հարցերի կարևորությամբ կամ արդիականությամբ ընդգծենք, երևի թե համար մեկ հարցը բուժ ծառայությունների առողջական վիճակի շարունակական բարելավման անհրաժեշտությունն է, բժշկի աշխատանքը ավելի գրավիչ դարձնելը, ներգրավելը նաև, որպեսզի նաև բորակյալ մասնագետներ ներգրավեն աշխատանքներին, և հիմա արդյունքները ամփոփվում են, մենք այցի արդյունքները կներկայացնենք պաշտպանության նախարարություն, 3, սա էլ ասեմ, որ 3 իմ նախաձեռնությամբ և գործընկերներիս արագ արձագանքը շատ կարևոր էր, մենք հարցերը քննարկեցինք նաև քաղաքացիական հասարակության հետ, հանրապես ես հրավիրել էի այն հասարակական կազմակերպություններին, ովքեր մեր խորհրդի անդամներն են, ինձ առնդեր գործում է զինված ուժերի իրավունքների, զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության հարցերով խորհուրդ, և ընդլայնված նույնիսկ նիստ տարեցինք, քննարկեցինք անկեղծ, անկաշկանդ մտնոլորտում բոլոր հարցերը, և կարծում եմ առհասարակ քաղաքացիական վերահսկողությունը զինված ուժերի նկատմամբ, ժողովրդավարական վերահսկողությունը զինված ուժերի նկատմամբ ունի կարևորագույն նշանակություն, որը իհարկե կա, դե օրինակ մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը այդ դրա մասերից մեկն է, քաղաքացիական, գիտեք ինչ, լրագրողի աշխատանքները քաղաքացիական վերահսկողություն, շատ փակ է առհասարակ բանակը, չէ, գիտեք ինչ, բանակի սպეციფიկան է նաև, զինված ուժերի մասին է խոսքը, չէ, այնտեղ կան առանձնահատկություններ, կան առանձնահատկություններ, բայց նաև նորից եմ նշում քաղաքացիական վերահսկողությունը, և այո, ես այն մոտեցման կողմնակիցն եմ, որ պետք է լինի քաղաքացիական վերահսկողություն, և ասեմ ձեզ, որ այցից առաջ ես հարցերը քննարկել էի բոլոր, նաև Հայաստանի պաշտպանության նախարարի հետ, այցից հետո նորից քննարկել ենք պաշտպանության նախարարի հետ, և այն, որ մենք հայտնաբերել ենք, և առաջիկայում պետք է գրավոր դիրքորոշում ներկայացնենք, և ես պետք է արդարության հանուն ասեմ, որ քաղաքացիական վերահսկողության կարևորությունը նաև նախարարն է, քանի անգամ ինձ այդ հանդիպումներում ընդգծել, և վերջերս գիտեմ, մեր հասարակական կազմակերպությունների գործընկերները ասացին, որ իրենք էլ են նախարարի հետ ունեցել հանդիպում, սա կարևոր է, և մենք ողջունում ենք այդպիսի նախաձեռնությունները, որ կառավարությունը այսպես ավելի շատ աշխատի քաղաքացիական հասարակության հետ։ Քանի որ այս թեման
շատ այդպես աղմուկ բարձրացավ սրա հետ կապված, խոսքը մամուլում տեղ գտած մի հրապարակման մասին էր, համաձայն որի Արցախում կա մի զորամաս, այսպես էլիտար կոչվող զորամաս, որտեղ ծառայություն են իրականացնում բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաների զավակներ, փորձել եք այցելել այդ զորամաս, դուք տեսվել եք, փորձել չէ, այցելել ենք զորամաս Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ միասին, հենց այն ընդ որում այդ զորամասի զինծառայողների հետ մենք առանձնազրույցներ ենք ունեցել, եւ նրանցից երեք հոգի կալանավորված են, նաեւ նրանց հետ ենք առանձնազրույցներ ունեցել Շուշի քրեակատարողական հիմնարկում, այո, մի քանի, ոչ թե հենց կոնկրետ, այլ մի քանի դեպքերը վերցրած ենք, մենք շատ ենք ուսումնասիրել, էլի միայն այդ կոնկրետը չէ, եւ Հայկազով այսպես կոչվող զորամասում ուսումնական մենք ուսումնասիրել ենք նաեւ այդ հարցերը, մանրամասն առանձնազրույցներ են եղել, հիմա մենք ամփոփումներն իրականացնում ենք, դե օրինակ ասենք բուժ ծառայությունների հետ կապված հարցեր կան որոշակի, հիմա մենք պետք է աշխատենք, գիտեք, այսինքն դուք տեսել եք, որ այդտեղ ինչ-որ արտոնյալ պայմաններ ստեղծած լինեն, չգիտեմ, ես ձեր գործընկերոջ չէ խոսքը հետ մի ասել էի, խնդրել էի մի հատ, ու ես հիմա պետք է դուք ներկա չէի կներեք, բայց հիմա ընդամենը հետեւյալը ասեմ ու ավարտենք, էլի մենք ձեզ հիմա ամփոփման աշխատանքներ ենք անում, որպեսզի նաև լինի պատասխանը պրոֆեսիոնալ եւ ոչ սիրողական մակարդակի, եւ որտեղ ես ասում եմ, տարբեր խմբեր տարբեր տեղեր էին աշխատում, օրինակ ես իմ ղեկավարության մեկ խումբ աշխատում էր, ենթադրենք, Բուժկետում, մեկ այլ խումբ աշխատում էր, ասենք թե կարգապահական հարցերի հետ կապված, մենք ամփոփենք եւ որպեսի հիմնավորված նաեւ պատասխան կունենա, կան չկա միտեղ որտեղ խնդիր չլինի, որտեղ դրական զարգացում կլինի, ես նորից եմ նշում, ես երբ որ մենք ամփոփենք, այո, դա որքանով էր նկատելի այդ, նորից եմ ասում, դուք հիմա ինձ հարց եք տալիս, որը ստիպում է որպեսզի ես գնահատեմ, գնահատական տամ այն հարցի վերաբերյալ, որպեսզի խորացված ուսումնասիրեմ այն հարցը, դու մենք հիմա ամփոփման աշխատանքներն ենք անում, դրա համար էլ երեք քաղ հասարակության մեր գործընկերների հետ այդ հարցերը քննարկեցինք, այդպիսի երևույթներն այդ, որ դուք նշեցիք, իհարկե մենք պետք է համատեղ ուժերով նպաստենք դրա վերացմանը, օրինակ, եւ պետք է ռազմավարություն ունենք, օրինակ տեսեք, մենք հատկապես պետք է մեր քայլերը, ջանքերը կենտրոնացնենք այդ երևույթը վերացնելու ուղղությամբ, օրինակ նոր զորակոչվող զինծառայողների հետ կապված, ենթադրենք մենք երեք, օրինակ մեր քաղ հասարակության ներկայացուցիչների հետ մի քանի հնարավորություն քննարկեցինք, օրինակ ենթադրենք առաջարկ եղավ, օրինակ Տիկին Համեստը, Արմենա Կուրֆանյանի մայրը, մեր խորհրդի անդամը, նոր Տիկին Համեստը այդ հարցը բարձրացրեց, ենթադրենք 16-ից 18 տարեկան մեր երեխաների համար հատուկ դասընթացներ կազմակերպվեն, մեր նաև մեր այսպես աջակցությամբ, որպեսի հոգեբանական նաև նախապատրաստվեն, մենք հասկանանք մեր զինծառայողները առողջական վիճակ ինչպիսին է եւ այլն, այնպես որ կոմպլեքս են միջոցառումները, եւ իմ պատասխանը կլինի ոչ պրոֆեսիոնալ լիարժեք գնահատական տալու համար։